Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, առաջիկա 1 ժամվա ընթացքում պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանել համեցեք։ Հարգելի գործընկերներ, խնդրեմ հարցերի երկրորդ շրջանակում ժամանակը որպես հարցեր Եվ առաջին հարցը Պարոն Փաշինյան, ուզում եմ հարցը սպել ձեր մոսկովյան վերջին այցի հետ կապված, որը շատ այսպես քննարկումների, ինչ չէ նաև քննադատությունների առիթ տվեց, պատճառը դրան հետևած ռուսական կողմի այսպես կոշտ արձագանքներն էին, ձեր քաղաքական վերլուծաբանները, ձեր ընդդիմախոսները սա այսպես տապալված, ձախողած հանդիպում են համարում եւ նաև այսպիսի տեսակետ էլ հանդիպեց, որ սա ըստ էության վերջին տետատետ հանդիպումներ, այդպիսի մեկնաբանություններ հանդիպեցին։ Նախ ուզում եի ձեր գնահատականը, քանի որ ոչ այսպես կուլիսային հանդիպում են, եթե չեմ սխալվում, եղել է, դրա հետ կապված որքան հնարավոր է մանրամասներ, ինչ քննարկում է եղել եւ հանդիպումից հետո հանդիպան ընթացքում դուք եք նշել, որ կարող ենք ԵԱՏՄ-ի հետ համագործակցել, ցանկանում ենք համագործակցել, բայց հասկանում ենք, որ չենք կարող համատեղել ԵԱՏՄ-ը եւ ԵՄ-ըստ էության ինչ-որ փուլի պետք է Հայաստանը որոշում կատարի կամ այս կողմ կամ այն կողմ, դրանից հետո ազգային ժողովի նախագահն էր ասել, որ եթե Ռուսաստանը գազի գինը թանկացնի, մենք եւ ԵԱՏՄ-ից եւ ՀԱՊԿ-ից դուրս ենք գալու։ Նախ սրա վերաբերյալ ձեր դիրքորոշումը ԵԱՏՄ-ից դուրս գալու, առհասարակ մոսկովյան այցի հետ կապված, ու որպես գործադիրի ղեկավար ձեր կարծիքը ԵԱՏՄ թե ԵՄ։ Նախ իմ ու Ռուսաստանի նախագահի միջև կուլիսային հանդիպում չի տեղի ունեցել, աշխատանքային ճաշ է տեղի ունեցել, եւ մենք ինչպես միշտ ճաշել ենք, զրուցել ենք բարեկամաբար, եւ ես ինչպես ասել եմ, այցը շատ հաջող եմ գնահատում, մյուս բոլորը ազատ են իրենց գնահատականների մեջ, ինչ վերաբերվում է տետատետ հանդիպմանը, մենք արդեն պայմանավորվել ենք մեր հետագա հանդիպումների մասին եւ մեր միջոցառումների մասին բարձր մակարդակով հանդիպում ենք պայմանավորվել այդ թվում հունիսի երկրորդ կեսին ինչ վերաբերվում է ընդհանուր բովանդակությանը ես կարծում եմ որ նախ այն ինչ որ ես ասել եմ նախկինում իմ հրապարակային հայտարարությունների արտացոլումներ այդ դահլիճում ոչ մի նոր բան ես Ռուսաստանի նախագահի հետ հանդիպման ընթացքում չեմ ասի։ Առնվազն ինչ որ այնտեղ հնչել է, դուք ինձնից այստեղ այս ձևաչափով կամ գուցե այլ ձևաչափով լսել եք, այսինքն զրո նորություն։ Ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ էլի հղում անելով նախկինում իմ առած հայտարարություններին, ներկայումս Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները գտնվում են կառուցողական տրանսֆորմացիայի փուլում եւ ես այդ process-ը գնահատում եմ դրական եւ մենք մեր սկզբունքը շարունակապար պահելու ենք մենք երկխոսության բարեկամական երկխոսության տրամաբանությունից դուրս չենք գալու եւ շարունակելու ենք այդ ճանապարհով ինչ վերաբերվում է իմ կարծիքին իմ կարծիքը այն է ինչ որ ես Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպման ժամանակ ասել եմ ինչ որ ասել եմ այստեղ ձեզ բոլորիդ քանի դեռ կա հնարավորություն համատեղել այն քաղաքականությունները որոնք մենք վարում ենք ԵԱՏՄ եւ Եվրոպական միության ուղղությամբ մենք այդ քաղաքականությունները կհամատեղենք երբ կգա անհամատեղելիության պահը մենք կկայացնենք ժողովրդի հետ որոշումներ քանի դեռ այդ պահը չի եկել ես որևէ լրացուցիչ բան ասելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ես կարծում եմ իմ հարցը պատասխանը ամբողջական էր։ Շնորհակալություն։
Պարոն վարչապետ, Հայաստանում է Ղազախստանի պատվիրակությունը, արտգործնախարարը, ես կուզեի իմանալ արդյոք ղազախական կողմը Հայաստանի հետ բանակցությունների օրակարգում ունի, այս այցի ընթացքում ունի երկաթուղու կառավարման փոփոխության հարցի շուրջ քննարկում, այսինքն այս հարցը արդյոք ներառված է այս այցի օրակարգում, եւ եթե այո, դուք այսինքն պատրաստվում եք անկախ Ռուսաստանի դիրքորոշումից միևնույն է ղազախական կողմի հետ քննարկել կառավարումը ղազախական կողմին հանձնելու հարցը եւ մինչեւ Հայաստան ժամանելը նաեւ Բաքվում են եղել ղազախ պաշտոնյաները, ես ուզում եմ իմանալ, այնտեղ հայտարարվեց, որ Ադրբեջանի նախագահի հետ քննարկվել է թրիփի իրագործման հեռանկարները, թրիփը ըստ էության հայ-ամերիկյան նախագիծ է, կխնդրեի բացատրեիք, ինչ են քննարկում օրինակ Ադրբեջանն ու ձեզ հայտնի է, ինչ կարող են քննարկել Ադրբեջանն ու ղազախական կողմը թրիփի իրագործման հեռանկարների վերաբերյալ։ Նախ առաջին հարցին հետ կապված մենք Ռուսաստանի թիկունքում որևէ բան չենք պատրաստվում անել եւ ի հեճուկս Ռուսաստանի Դաշնության համենայն դեպս այս փուլում, քանի դեռ երկխոսության հնարավորությունները լայն են եւ բաց են, մենք շարունակելու ենք աշխատանքը, իսկ Ղազախստանը օգոստոսից ի վեր չի թաքցրել իր հետաքրքրությունը թրիփի վերաբերյալ, ինչ կարող է նրանց հետաքրքրել։ Սա միջազգային հաղորդակցության նոր ուղի է բացվում եւ գիտեք, որ Ղազախստանը միջազգային տրանսպորտային ոլորտի խոշոր խաղացողներից է, խոշոր դերակատարներից է, մասնավորապես Չինաստանից եւ դեպի Չինաստան ապրանքների հոսքի առումով եւ Ղազախստանի մեր գործընկերները այդ հարցը մենք նաեւ իմ այցի ընթացքում ենք քննարկել, փորձում են հասկանալ առավել առարկայական թե տրանսպորտային ինչ հնարավորություններ են բացվում եւ ինչպես է դա անդրադառնալու եւ ինչ նոր հնարավորություններ են բացվում իրենց համար եւ այս թեմայով Ղազախստանը միակ երկիրը չի ակնհայտորեն որ հետաքրքրված է բազմաթիվ երկրներ հետաքրքրված են եւ մենք այսինքն հրապարակային process է գնում եւ մենք չենք պատրաստվում բնականաբար թաքցնել մեր գործընկերներից եւ բնականաբար մենք այդ թվում Ղազախստանին պիտի հրավիրենք պատրաստ լինել Հայաստանով անցնող տարանցիկ ուղիները օգտագործել իրենց արտահանումների, ներկրումների եւ իրենց կողմից մատուցվող տրանսպորտային ծառայությունների շղթայի մեջ դիտելու համար որովհետև տրանսպորտի ոլորտի եթե այդպես ասենք բիզնեսը, որը մասնավոր է, բայց իհարկե պետությունը նաև որոշակի դեր ունի, ինքը չի կարող առանձին վերցրած կտորով լինել, որովհետև այո, շատ լավ, երկրի մի հատվածից վերցվեց, տարվեց մյուս սահման, բայց ի շարունակություն պետք է լինի գործընկերություն ամուր, որպեսզի այդ հատվածը աշխատի, կարողացա ասել ինչ է։ Մեր օրակարգ այն է ինչ որ ասացի իսկ երկաթուղու հետ կապված հարցը ընդհանրական պարզ հրապարակային քննարկող հարց է հնարավոր է նաև այդ հարցին անդրադարձ լինի բայց Ռուսաստանի թիկունքում որևէ քննարկում տեղի չի ունի Շնորհակալություն Տիկին Գալստյան Ոչ ադրբեջանական կողմի հետ ես ասեցի որ տրանսպորտը որևէ երկիր իր մի սահմանից ապրանքը վերցնում է տանում է մյուս սահման, չէ՞, այսինքն Չինաստանից վերցնում է, ենթադրենք տանում հասցնում է Ադրբեջան։ Իրան հարկավոր է հասկանալ Ադրբեջանով ոնց կարա շարունակվի, ինչ տարբերակներ կան, եւ պարզա որ թրիփը որպես հնարավորություն, որտեղ Ադրբեջանի ճանապարհը այսօր էլ կա, Ադրբեջան, Ադրբեջանից Վրաստան, Վրաստանից Կարս Ախալքալակով կամ Փոթի կամ Բաթումի, այսինքն այդ ճանապարհները կան։ Հիմա մարդիկ ուզում են հասկանալ, թրիփ նախագիծը ինչ հնարավորություններ է բացվելու, որպեսզի իրանք էլ իրենց հաճախորդներին առաջարկեն տարբերակներ, այստեղով անցման, այնտեղով անցման, նույնը վերաբերվում է Ադրբեջանին, նույնը վերաբերվում է Հայաստանին, որովհետև թրիփ նախագիծ, եթե թրիփ նախագիծը շատ լավ, Հայաստանի A սահմանային կետից ապրանքը մտավ, հասավ B սահմանային կետ, բա ոնց է շարունակվելու։ Բնականաբար այստեղ պետք է Ադրբեջանի հետ
համագործակցություն, Վրաստանի հետ համագործակցություն, Իրանի Իսլամական Հանրապետության հետ համագործակցություն, Թուրքիայի հետ համագործակցություն, որովհետև եթե մեկը վստահ չի, որ այդ ապրանքը մտավ Հայաստան, Հայաստանից դուրս գալու հուսալի ճանապարհներ կան, չի ուղարկի ապրանքը այս ուղղությամբ։ Այսինքն տրանսպորտային ցանցի աշխատանքի հեռանկարների հուսալիության մասին է խոսքը, ու ընդունված է ասել, որպես այդ ամբողջ նախագիծը մենք խաղաղության խաչմերուկն ենք մեր մասում պատկերացնում, բայց ընդհանրական դա մեծ հաշվով միջին միջանցքի մասին է խոսքը կամ տրանս-կասպյան միջանցք են անվանում նաև, այսինքն այդպիսի բազմաթիվ նախագծեր կան։ Այսինքն պոտենցիալ օգտագործողները պիտի գան տեղում հասկանան, այս խոսակցությունը որ Հայաստանում կներեք, նույնիսկ Հայաստանում կան, չէ՞ մարդիկ, որ ասում են հա դե թուղթա գրած այլի, հա դա իրականություն չի դառնալու, եւ կասկած հայտնողներ, այդ մարդիկ էլ առավել եւս խոշոր խաղացողները պետք է գան տեղում հասկանան, ինչա կատարվում է, process գնում է, չի գնում, իրականացվում է, երբ կլինի, իրենք երբ պատրաստ լինեն, արդյոք իրենք իրանց մոտ լրացուցիչ ներդրումներ անելու անհրաժեշտություն ունեն, որպեսզի այս հնարավորություններից լիարժեք օգտվեն։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Էլ չեմ ասում նույն Ղազախստանի պարագայում իրենք այո կարող են ունենալ նաեւ ներդրումային հետաքրքրություններ, որովհետեւ մենք ասում ենք, որ եւ դա ակնհայտ է, որ ներդրումային հնարավորություններ են բացվելու եւ բնականաբար այդ ներդրումները օրինակ Ադրբեջանում էլ կարող են լինել, Հայաստանում էլ կարող են լինել, բայց որպեսզի համոզվեն, որ այդ ներդրումները յետ գնումը տեղի է ունենալու, մի անգամ էլ տեղում են ուզում հասկանան, այս իրոք խաղաղության տրամադրությունը խորն է եւ լուրջ է։ Իրոք փոխադարձ ներդրումները փոխադարձաբար օրինակ կարող են խնդիր առաջացնել, թե չէ, եւ այլն եւ այդպես շարունակ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Օրագիր Նյուս։ Կին Գալստյան, Պարոն Փաշինյան, ասում եք, որ եթե սահմանադրական մեծամասնություն չստանաք, սեպտեմբերին աղետաբեր պատերազմ կլինի, ձեր գլխավոր մրցակից Սամվել Կարապետյանն էլ պնդում է, որ ձեր ընտրվելու դեպքում տնտեսական պատերազմ է լինելու։ Որքանով է նորմալ, որ իշխանության հավակնող երկու առանցքային ուժերը հանրությանը պատերազմով են սպառնում, եւ հաջորդ հարցս տեսակետ կա, որ դուք սահմանադրական մեծամասնություն եք ուզում, որ եթե ժողովուրդը մերժի նոր սահմանադրությունը, դուք այն խորհրդարանում ընդունեք եւ ասեք դա անում եք, որ շաբաթվա վերջում պատերազմ չլինի։ Մեկ այլ տեսակետ էլ կա, որ ձեզ սահմանադրական այդ մեծամասնությունը պետք է, որ միայնձնյա գլխավոր դատախազ եւ մյուս ուժայինների ղեկավարներ ընտրեք, որ ձեր իշխանությունը չփլուզվի։ Ի վերջո, ինչի համար է ձեզ պետք սահմանադրական մեծամասնություն եւ խնդրում եմ կոնկրետ պատասխանել։ Հնարավոր է, կարող է լինել իրավիճակ, որ սահմանադրությունը խորհրդարանում ընդունվի։ Ոչ, չի կարող լինել։ Սահմանադրություն երկրում նոր սահմանադրություն չի կարող ընդունվել առանց համաժողովրդական, այսինքն սահմանադրություն ընդունելու միայն մի տարբերակ կա, դա համաժողովրդական հանրաքվեն, ուրիշ տարբերակ չկա։ Այսօրվա գործող սահմանադրությամբ է, որ խորհրդարանը որոշակի հոդվածներում կարող է փոփոխություններ անել։ Եվ հիմա կոնցեպտուալ ընդհանրապես վեճ կա, քննարկում կա, այդ թվում մեր թիմի ներսում, թե ընդհանրապես խորհրդարանին պետք է արդյոք վերապահել սահմանադրության որևէ հոդվածում փոփոխություն անելու լիազորություն։ Տարբեր տեսակետներ կան եւ քիչ չեն այն տեսակետները, ովքեր պնդում են, որ ոչ սահմանադրության մեջ որևէ փոփոխություն կարող է անել միայն ժողովուրդը, բացառապես ժողովուրդը, որովհետև ժողովուրդն է Հայաստանի Հանրապետությունում իշխանության տերը, կրողը եւ աղբյուրը եւ լեգիտիմության աղբյուրը։ Ինչ վերաբերվում է ձեր նշածին, որ քաղաքական մի ուժ է այսպես ասում, ժողովրդավարությունը դրա մասին է։ Եվ հանրությունն է, ժողովուրդն էլ պետք է լսի այդ ուժերին, տեսնի ում փաստարկներն են իր համար ավելի համոզիչ եւ գնա ըստ այդմ քվեարկություն։ Դուք ավարտեք ձեր հարցը, ես կպատասխանեմ։ Համոզված եք։ Երբ որ ավարտեք, ես կպատասխանեմ։ Համոզված եք։ Շնորհակալություն։ Եվ հենց խնդիրը դրա մեջ է, որ հանրությունը լսի։ Ամենատարբեր թեմաներ են բոլոր ընտրություններում, ժողովրդավարական երկրներում, ամենատարբեր թեմաներ են դրվում քվեարկության։ Բայց ես երեք մի տեսարան ինձ ցույց տվեցին, ես այդ տեսարանին անկեղծ ասած, այս ամեն ինչից հետո չհավատացի, որովհետև ձեր նշած քաղաքական ուժի ներկայացուցիչները ներկայացնում են իրենց ծրագրերը
եւ իրենք ըստ էության Հայաստանի իրենց կոնցեպտի մեջ տեղավորում են Ղարաբաղը եւ շրջակա տարածքները։ Այստեղ էլ ասելու բան չկա։ Այդ քաղաքական ուժի հաջողությունը ես զարմանում եմ, իրանք ընդամենը այդ քայլով այդ ձեր կողմից մեջբերված իմ ասածները ամրապնդում են։ Այսինքն դա այնքան ակնհայտ բան է, որտեղ մեծ բանավեճի խնդիր էլ չեմ տեսնում։ Եթե մյուս քաղաքական ուժը ասում է Հայաստանը չպետքա բավարարվի 29743 քառակուսի կիլոմետրով, դա ինչ է նշանակում։ Դա խուսափելի պատերազմ է, հարգելի գործընկերներ։ Այսինքն այդտեղ շատ վիճելու բան չկա էլ։ Սահմանադրության հետ կապված ոնց որ պատասխանեցի։ Շնորհակալություն։ Փաստորեն չէի կավարտել հարցը։ Շնորհակալ եմ։ Փաստորեն չէի կավարտել հարցը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, դուք ասել եք ձեր ձևակերպման մեջ բերում եմ, վախենամ Սամվել Կարապետյանը մինչև տարեվերջ բոմժ դառնա։ Ինչ նկատի ունեք, սա ունեզրկման մասին սպառնալիք է, թե ինչ, խնդրեմ սա մեկնաբանեք եւ պարոն վարչապետ, 2 օր առաջ աննախադեպ սպառնալիքի վերաբերյալ մի հայտարարություն լսեցինք, Միացյալ Նահանգների նախագահը հայտարարեց, որ ոչնչացնելու է Իրանի հնագույն քաղաքակրթությունը։ Իրանը Հայաստանի անմիջական հարևանն է։ Այս հայտարարությունից հետո հետաքրքիր է իմանալ, թե Հայաստանի իշխանություններն ինչ արեցին, արդյոք գործողությունների պլան ունեին, թե ոչ, որովհետև անմիջապես մեր հարևանությամբ երկրում էր այդ գործողությունը տեղի ունենալու, իհարկե բարեբախտաբար դա հետաձգվեց կամ չեղարկվեց, բայց այնուհանդերձ Հայաստանը ինչ գործողությունների պլան ուներ, որտեղ մենք ոչ մենակ քաղաքապաշտպանության մասին հայտարարություն լսեցինք, ոչ անվտանգության խորհրդի նիստի մասին լսեցինք։ Պետք է ձեզ անկեղծ խոստովանեմ, որ այդ հայտարարությունից ժամ ու կես հետո հրավիրվել է անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ, որտեղ իրադրությունը քննարկվել է եւ ձեր ասած բոլոր հարցերը քննարկվել են, այո, այդ նիստի մասին հրապարակում չի եղել եւ չի եղել, ընդհանրապես ես ձեզ ասեմ, պարզապես մենք լուսաբանում ենք անվտանգության խորհրդի հերթական նիստերը։ Անվտանգության խորհրդի ընդլայնված ձևաչափով ես եթե սուտ չասեմ, տենց ամիս չկա, որ մենք 5-6 նիստ չանենք։ Բացարձակապես տենց ամիս չկա։ Եվ վերջին մի ամսվա ընթացքում էլ մենք տասնյակ նիստեր ենք արել, որոնց մի մասը լուսաբանել ենք, մյուս մասը չենք լուսաբանել, որովհետև այսինքն դրա անհրաժեշտությունը չենք տեսել։ Փորձել ենք այդ հայտարարությունը գնահատել մեր դիվանագիտական կապուղիներով մեր ունեցած տեղեկատվությունը գնահատել եւ այլն, այսինքն այդ աշխատանքի մեծ մասը գաղտնիության ռեժիմում է տեղի ունենում եւ բովանդակությունն էլ ամբողջությամբ գաղտնի է, բայց քանի որ դուք հարցը տվեցիք, ես ընդհանրապես այսքանը կարող եմ ասել։ Այո, հիմա գիտեք ինչ, արդեն տեսեք, ասում եք ունենալու էր, փառք Աստծո, հիմա ես 3 գրառմամբ ողջունել եմ եւ հիմա էլ ողջունում եմ հրադադարի շուրջ պայմանավորվածությունը եւ ես նաեւ երկու երկրների ղեկավարությանը ճանաչելով համոզված եմ, որ ամեն ինչ կարվի խաղաղ հանգուցալուծման համար եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել նրանց երկու կողմերին հրադադարի համաձայնությունը ձեռք բերելու համար, որովհետեւ պատկերացնում եմ, թե դա ինչքան դժվար է տրվել։ Ինչ վերաբերվում է իմ հայտարարությանը, ես տեսա, որ ամենատարբեր մեկնաբանություններ կան, եթե զգացել եք իմ այդ հայտարարության մեջ սպառնալիքի որևէ էլեմենտ չկա, որովհետև ես խոսում եմ, ես չեմ ասում, ես խոստանում եմ կամ ես ասում եմ, ես վախենում եմ, որ այդպես տեղի կունենա, ինչ եմ վախենում, որովհետև կարծում եմ, որով ձեր նշած անձը այն խոստումները, որ տվել է որոշ շրջանակների, որոնք նաև Հայաստանից դուրս գտնվող որոշ շրջանակների, որոնք որոշակի բան ունեն, լծակներ ունեն նաև իր ունեցվածքի վրա, ակնհայտ է, որ ինքը իր ստանձնած պարտավորությունները չի կատարելու եւ ակնհայտ է, որ այդ ամբողջ ունեցվածքը իր ձեռքից վերցվելու է եւ ես դրա համար շատ ցավում եմ, որովհետեւ չի ուզենա, որ որևէ տեղ հայկական համարվող որևէ կապիտալ զրոյացվեր։
Չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Թող ինքը ասի։ Համեն դեպս ես ուրիշների խոստումները հանրության ներկայացնող սուբյեկտը չեմ։ Դրա համար կան սուբյեկտներ, թող իրենք պարզաբանեն, ում ինչ են խոստացել, ում առաջ ինչ են պարտավորվել, ում ինչ են հավաստիացրել եւ այլն եւ այդպես շարունակ։ Դա մեզ հետ կապ չունի։ Մենք մեր process-ները թափանցիկ կերպով, որը էլի այս կոնտեքստի հետ կապ չունի, դուք գիտեք նաեւ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության պատմությունը, որը հիմա ըստ էության պետականացված է դե ֆակտո եւ դե յուրեն էլ տեղի կունենա, բայց դա արվել է այդ թվում Հայաստանի սպառողների պահանջով։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ, ես դրա մասին տասնյակ անգամ խոսել ենք եւ տասնյակ անգամներով աշխատանքային կարգով մենք զգուշացրել ենք, որ այսպես չի շարունակվելու։ Դա տևել է տարիներ եւ կայացվել է որոշում։ Հիմա Հայաստանի էլեկտրական ցանցերը Հայաստանի կառավարության պետության, տիրապետության ներքո են եւ կշարունակեն այդպեսին լինել։ Եվ մեր պլանը էլ եմ ասում, որովհետեւ իրավական ընթացակարգեր կան, ես այսպես ասած իմ տեսադաշտում գտնվող հատվածը կարող եմ մեկնաբանել, որ մեր լավագույն նպատակադրումն է, որ այն դե յուրե արձանագրվի որպես Հայաստանի Հանրապետության սեփականություն եւ մենք միջազգային թափանցիկ մրցույթով հրավիրենք հնարավոր ամենաարդյունավետ եւ ամենապրոֆեսիոնալ կառավարչին, որպեսզի նա Հայաստանի էլեկտրական ցանցերը կառավարի այնպես, որպեսզի Հայաստանի սպառողների շահերը պաշտպանվեն եւ ոչ թե կառավարվի այնպես, որ մեր սպառողների հաշվին բանկերից տոկոսներով վարկեր վերցվեն եւ իրար միջև հարազատների, բարեկամների միջև բաշխվեն եւ Հայաստանի ընդհուպ զորամասերի եւ պետական մարմինների վրա հավելագրումներ անեն էլեկտրական հոսանքի, խնայելով որոշ լրագրողների։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Պարոն վարչապետ, հրապարակվել է ուժեղ Հայաստանի ընտրական ցուցակը, որը գլխավորում է Նարեկ Կարապետյանը, սակայն այս քաղաքական ուժը իր թեզը կառուցում այնպես, որ Սամվել Կարապետյանն է լինելու իրենց վարչապետի թեկնածուն։ Արդյոք այս քաղաքական ուժը իր քարոզարշավը չի կառուցել եւ կառուցելու նրա վրա, որպեսզի սահմանության տառն ու հոգին խեղաթյուն։ Դե գիտեք, հիմա կարծում եմ այլևս ամբողջ աշխարհը գիտի, որ ձեր նշած անձը չի կարող լինել վարչապետի թեկնածու եւ պատգամավորի կամ վարչապետի թեկնածու։ Դե Հայաստանի Հանրապետությունում դեռ մարդ կա, որ սրա հետ կապված պաշտ չի, որ ձեր նշած անձը չի կարող լինել վարչապետի թեկնածու եւ հետեւաբար վարչապետ, դա ինչ կարող եմ ասել ես։ Ես ընդհանրապես կարող եմ արձանագրել ակնհայտը, որպեսզի նրանց ում համար դա ակնհայտ չի, դառնա ակնհայտ։ Շնորհակալություն, հաջորդը Ավելի շուտ եկավ, ոնց հասկացա ձեր ակնարկը ինձ էր վերաբերում, ասեմ, ինձ իմ ընտանիքին, իմ բնակարանին հեծը ոչ նախկինում, ոչ հիմա հավելագրում չի արել։ Ամոթ կլիներ մի 2000 դրամի ինչ-որ տենց հավելագրումներ պլյուս մինուսներ, նորից եմ բանանում, ինձ ակնարկ մի արեք, այս մեկը։ Երեք հակակոռուպցիոն կոմիտեն 5 թե 6 խիստ վտանգավոր հանցագործի ձերբակալեց, որոնցից 3-ը նախկին պաշտոնյաներ էին Արման Սահակյանը, Արտեմ Ասատրյանը եւ Դավթյան Հայկը, հետո մի քանի ժամ հարցաքննելուց հետո ըստ մամուլի փողերը վերցրեց եւ բաց թողեց, հիմա այդ վտանգավոր հանցագործները դուրսն են։ Այս կոնտեքստում ես հիշեցի նախկին սրբերից մի երկուսի անունները, օրինակ Բուլկի Արամ անունով նախարար կար Արամ Հարությունյանը։ Այդ մարդը ձեր օրոք շատ բարեհաջող ձևով երկից թռավ, ու հիմա ոչ ոք չգիտի այդ մարդու տեղը, ոչ ոք չի հիշում այդ մարդու մասին, քաղաքական հայտարարություններ չեն արվում։ Նույնը Գագիկ Խաչատրյանը, որ 4 աշխատավարձով միլիարդատեր էր դարձել, ինքը էլ բարեհաջող թռավ, հետո հետ եկավ, հիմա նրա ընտանիքի անդամները բարեհաջող բիզնեսներ են անում, դուք էլ գնում եք լենտ եք կտրում բան։ Այդ մարդկանց մասին ոչ իման չի հիշում, բայց փոխարենը այլ նախկին սրբերի մասին է հիշում, կարող է դա նրանից է, որ քաղաքական հայտ չեն ներկայացրել, ընդդիմադիր բաներ հայտարարություններ չեն անում, դրա համար դուք չեք հիշում, սա իմիջիալոց մի դրական բան եմ ուզում, տենդենս եմ ուզում արձանագրել ձեր վիդեոներում, վերջերս
Ձեր նայում եմ այդ ձեր վիդեոները առավոտյան, հատկապես որ հեգնում եք այդ ուժեղներին բանին, հələ ջիմ արաբան, մի տեսակ հետաքրքիր յուրահատուկ սարկազմ նկատում ձեր մոտ, որը ինձ էլ է տպավորել, որոշել եմ ես էլ այդ ոճով ձեզ հարց տալ, հուսով եմ դեմ չեք։ Տեսեք, դուք անընդհատ չնայած նրան, որ դուք մեզ սպառնում եք, չգիտեմ, էլ պատերազմով, էլ ծնոտդ կոտրվի, էլ չգիտեմ ինչ կլինի, անգործ կմնաք, ժողովրդին եք սպառում տարբեր բաներով, դուք ինքներդ հսկայական թիկնազորով եք շրջում, որոնց որոշ անդամներ օրինակ եկեղեցում տալիս են 2 րոպե ունեմ 10 տարեկան երեխայի ծնոտ են, չգիտեմ, ջարդում, չնայած լավ թիկնապաներ ունեք իդեմս օրինակ ձեր լյովի եւ այլն, այդքանով հանդերձ մենք ձեզանից չենք վախենում։ Փոխարենը դուք ուզում եք, որ մենք վախենանք օրինակ Ռոբերտ Քոչարյանից, Սամվել Կարապետյանից, Գագիկ Ծառուկյանից, ինչի՞ մեզ երեքի անունը տալիս, որտեղ այդ երեքին դուք տես փաթեթով սարքել եք վերջերս ձեր տեսանյութերից մեկում բան եռագլուխ հրեշ ու ասում եք, որ այ եթե ինձ չընտրեք, այս մարդիկ են գալու, այդ հրեշները ձեզ չգիտեմ ինչ են անելու։ Ուզում եմ հասկանալ Ռոբերտ Քոչարյանի ինչից պիտի մենք վախենանք։ Դուք անձամբ վախենում եք Ռոբերտ Քոչարյանից։ Եթե վախենում եք, ես չգիտեմ, շփվել եք իր հետ թե չէ, ես որպես իր հետ շփված մարդ անկեղծ կարող եմ ասել, հեչ վախենալու չի։ Էլի ձեր ոճով ասեմ, դուխով, եղբայր, դուխով։ Իրանից վախենալ պետք չի, բայց խնդրում եմ Իրանով մեզ էլ մի վախեցրեք։ 18 թվին Սերժի Մերժեցիք, տեսանք ինչ եղավ, դուք ընտրվեցիք, 21 թվականի Քոչարյանով վախեցրիք, էլի ինքը եկավ դուք ընտրվեցիք, հիմա էլի ուզում եք Քոչարյանով վախեցնել։ Ինչի համար եք ուզում Քոչարյանով մեզ վախեցնել։ Կամ այն խեղճ Սարգսյանին ինչ եք բերել մեջ մտցրել, սարքել եռագլուխ։ Իրանք ինչով են վախենալու, ինչով են ավելի վախենալու, քան Արման Թաթոյանը, Սուրեն Պետրոսյանը, չգիտեմ, Գուրգեն Սիմոնյանը, էլ ինչ որ մարդիկ, ՀԱԿ-ը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր վերությունից։ Ընդհանրապես որևէ մեկին ժողովրդին առավել եւս վախեցնելը դա անհետեցություն է, որովհետեւ եթե վախենալ որևէ մեկից պետք է որպես ահարկու ուժի, դա ժողովուրդն է, որից որևէ մեկից վախենալու անհրաժեշտություն որևէ մեկը չունի, որովհետև Հայաստանում ժողովուրդը իշխանության բարձրագույն կրող է եւ աղբյուր է եւ կարող է կայացնել ցանկացած որոշումներ։ Հետեւաբար վախեցնել ժողովրդին դա կներեք ոչ ճիշտ ձևակերպում է, որովհետև ժողովուրդը գերագույն ուժ է, գերագույն իշխանություն է, իշխանության տեր է, իմ գործատուն է, իմ ղեկավարն է եւ ես չեմ կարող նույնիսկ մտքովս անցնել, որ ես ժողովրդին վախեցնեմ։ Էսա պատճառը, որ մենք նաեւ ժողովրդին փորձում ենք հաշվետու լինել մեր արածների, մեր չարածների մասին եւ հաղորդակցության մեջ լինել։ Ինչ վերաբերվում է ձեզ այդ հաղորդակցությանը, ես հաղորդակցվում եմ երբևէ գուցե ազատ ոճով, երբևէ գուցե ստեղծագործաբար, երբեմն գուցե պատկերավոր, երբեմն գուցե էմոցիոնալ, բայց ես չեմ հիշում, որ ես ձեզ սպառնացած լինեմ ծնոտ ջարդելով, ես ընդհակառակը հիշատակել եմ այն դեպքը, որի մասին դուք ինքներդ եք պատմել, ես այդտեղ ներկա չեմ եղել, կներեք, ես նկատում եմ, որը մեկին սպառնալու ընդհանրապես միտում եւ մտադրություն չունեմ, ինչ վերաբերում այդ վախենում ես, չես վախենում, այդ բան անիմաստ խոսակցություն է։ Ինչ վերաբերվում է պետական պահպանության ծառայությանը, պետական պահպանության ծառայությունը ինստիտուտ է, որը աշխատում է իր գործառույթները իրականացնելու ուղղությամբ եւ պետք է աշխատի իր գործառույթները իրականացնելու ուղղությամբ։ Ձեր մյուս հարցերին, ձեր նշած բոլոր անձանց վերաբերյալ կան իրավական գործընթացներ։ Մի մասը գտնվում են հետախուզման մեջ, մի մասը ինչքան գիտեմ խափանման միջոց կա ընտրված, մի մասով ապօրինի գույքի բռնագանձման գործընթացներ են տեղ ունենում, ոչ ոք չի մոռացվել եւ ոչինչ չի մոռացվել։ Իսկ ով ասում ընդդիմադիր չեն։ Դե բա որ չգիտենք ուրա ինչա, ինչ իմանանք ընդդիմադիրը, բա ինչ գիտեք ընդդիմադիր չի, եթե չգիտեք ուրա։ Ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցին, ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ տեղի է ունեցել հետսում մի շատ տարօրինակ ճակերտավոր պատահականություն։ 2000 չեմ հիշում ճիշտն ասած 24 կամ 23 թվին նախորդող վճարումների ամբողջ հաշվեկշիռը
անհետացել է։ Պատկերացնում եք, անհետացել է։ Այսինքն, եթե հիմա որևէ մեկը փորձի հետ գնալ եւ պարզել 2 տարի առաջ քաղաքացուց գանձված էլեկտրաէներգիայի գումարը ճիշտ է հաշվարկվել թե չէ, ավելա գանձվել թե չէ, այդ ինֆորմացիան անհետացել է հեծից ձեր նշած անձանց կառավարման ներքո։ Ինչի անհետացել։ Կարա պատահական կամ այդ ինչ ընկերություն է, այդ ինչ կառավարում է, որ ամբողջ բազան անհետանում է։ Դուք չգիտեք, դուք չեք կարող ասել, դուք ճիշտ է տենց բան պնդում եք, որ ձեր վրա ոչ մի հավելագրում չի, դուք չեք կարող դա ասել։ Դուք չեք կարող դա ասել, որովհետև օրինակ 2022 թվականի ձեր վճարումների բազան անհետացել է։ Չկա, գոյություն չունի։ Ոչ մեկ չի կարող, նույնիսկ փորձաքննությունը չի կարող ասել ձեզ ավել գրել են, թե չէ։ Հենց որ ինչպես ասում է, տենց ուվերենի մի ասեք։ Շնորհակալություն, հաջորդ հարցը մեդիահաբ։ Պարոն Փաշինյան, Ռուսաստանը արդեն սկսել է վատ մեջ դնել հայ տնտեսվարողներին, մասնավորապես ծաղիկի ու կոնյակի շուկայի տնտեսվարողները մեծ խնդիրների առաջ են կանգնել։ Եթե խնդիրները ընդլայնվի, ինչի մասին նաև խոսում են ռուս փորձագետներն ու վերլուծաբանները, ինչ են անելու տնտեսվարողները եւ հարցին որպես շարունակություն։ Եթե հաջորդ քայլով ռուսական գազը թանկանա, ինչ է անելու Հայաստանը, ինչ սցենար ունի այս իրավիճակում։ Շվեյկը ասում էր, եթե իմ մորաքույրը տղամարդ լիներ, ես նրան քեռի կասեի։ Հիմա գալիս եք եթե։ Իսկ եթե չլինի, ինչ են անելու նրանք, ովքեր հիմա ասում են, որ եթե լինի, ինչ է անելու կառավարությունը։ Հայաստանը վաղուց պատրաստ է բոլոր սցենարներին, բայց ելի ուզում եմ ասել, որ ամեն դեպք պետք է խորանալ, փաստական հանգամանքը նայել, որտեղ չի կարելի տենց մի հատ ընդհանուր պատկեր նկարագրել եւ այդ պատկերի հովանոցի ներքո վարկածներ առաջ քաշել։ 2018 թվականից ես տասնյակ անգամներ հրապարակային եւ տասնյակ անգամներ ոչ հրապարակային խոսել եմ երկրում արտադրության ստանդարտիզացիայի անհրաժեշտության մասին։ Եվ մենք միլիոնավոր դոլարներ ենք հատկացրել տնտեսությանը, որպեսզի իրենց արտադրանքը ստանդարտիզացիայի ենթարկեն։ Հարգելի գործընկերներ, Ես չեմ տեսնում խնդիրներ։ Այն խնդիրները, որ կան, որոնք կապված են տնտեսության արդիականացման, այսօր կառավարության նիստում էլ էկոնոմիկայի նախարարը դրան անդրադարձավ, որոնք վերաբերում են տնտեսության արդիականացմանը, մենք աջակցել ենք, աջակցում ենք եւ շարունակելու ենք աջակցել տնտեսվարողներին։ Բայց մենք նաեւ համաձայն չենք, որ այդ թվում տեխնիկական խնդիրները փորձ արվեն քաղաքական հովանոցի ներքո այլ կերպ ներկայացնել։ Եվրասիական տնտեսական միությունում կան հստակ ապրանքների, ծառայությունների, ֆինանսական միջոցների եւ աշխատուժի ազատ տեղաշարժի մասին կարգավորումներ եւ այդ կարգավորումները գործում են, այդ թվում մեր որոշմամբ, այդ թվում իմ որոշմամբ, որպես Եվրասիական տնտեսական միության տնտեսական բարձրագույն խորհրդի անդամ եւ Եվրասիական տնտեսական միության միջկառավարական խորհրդի անդամ։ Իմիջիայլոց ես ԵԱՏՄ միակ պաշտոնյան եմ, ով եւ բարձրագույն տնտեսական խորհրդի անդամ է եւ միջկառավարական խորհրդի անդամ է։ Այսինքն ես ԵԱՏՄ գործերին լավագույնս տիրապետում եմ եւ նաեւ իմ գործն է ապահովել, որ ԵԱՏՄ տարածքում ապրանքների, ծառայությունների, ֆինանսական միջոցների եւ աշխատուժի ազատ հոսք տեղի ունենա։ Եվ ես դա կապահովեմ։ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության հետ ունի երկարաժամկետ պայմանագրեր։ Եվ ձեր ասացի հետ կապված ասացի համար որևէ հիմք չկա։ Մենք չենք կարող Ռուսաստանի եւ որևէ այլ երկրի հետ հարաբերվել այն տրամաբանությամբ,
կամ երկիրը մի կողմ երկու սուբյեկտ չեն կարող իրար հետ հարաբերվել են տրամաբանությամբ, որ կողմերից մեկը մտածի, որ դիմացի կողմը էս պայմանագիրն էլ է խախտելու, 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 էս էլ է խախտելու, էս էլ։ Այդ նշանակում է այդ խախտող կողմը ասում է ես սուբյեկտ չեմ պայմանագրային, ո՞նց կարա տենց բան տեղի ունենա։ Շնորհակալություն, հաջորդ հարցը հանրային հարցերից։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ուժեղ Հայաստան կուսակցության վերաբերյալ ասում եք, որ շուտով փակելու եք նրանց փողերի ապօրինի շրջանառության համակարգը, ինչի մասին էր խոսքը, ընտրակաշարքների հայտնի դարձող գործերի, թե մի ուրիշ բանի։ Ես կուսակցության մասին եմ խոսել, թե անձի մասին եմ խոսել։ Այդ կուսակցությունները Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես կուսակցության մասին ես դե ինչ որ ասել եմ, դա էլ նկատի ունեմ, ուրիշ բան նկատի չունեմ։ Ապօրինի շրջանառությունները կասեցնում ենք եւ կասեցնելու ենք։ Եվ դա պետության դե ընտրակաշարքի դեպքերը իրավապահ մարմիններն են կասեցնում, իհարկե նաև կառավարության կազմում գտնվող օպերատիվ մարմինները նույնպես այդ ուղղությամբ աշխատանք են անում, բայց մեր կարգավորումների շրջանակում օրինականության պահպանման տեսակետից։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Շանթ Պարոն վարչապետ, հարցեր ունեի, բայց որ չկրկնվեմ երկաթուղու թրիփի մասով, վաղուց ինձ հետաքրքրում է նաև այս հարցը։ Երջանկայիշատակ անվանի դերասան Սոս Սարգսյանը ժամանակին ես եմ գեղարվեստական ֆիլմում, երբ իմացավ իրենց գյուղ եկած ժամկետային զինծառայողը ճանապարհաշինարարի մասնագիտությունն է ընտրել, ասաց գիտես ինչ, այս Երևան տանող ճանապարհները սխալ են սարքել, միակողմանի է, գնացող կա, եկող չկա։ Պարոն վարչապետ, խնդիրը այսօր էլ է արդիական եւ մեզնից երևի ինչ-որ մասը մարզերից է եւ երիտասարդների, այսպես ասած, արտագաղթը դեպի Երևան շարունակվում է։ Ունենք գերծանրաբեռնված Երևան եւ մարզերում գրավչությունը ինչպես բարձրացնել։ Կառավարությունը համաչափ զարգացման տեսանկյունից ինչ ծրագրեր է նախատեսում։ Գիտենք բնակարանների մասին, էլ ինչ անեն, որ երիտասարդը ավելի բարձր վարձատրվի եւ մնա մարզերում եւ ժամանակին հիշում եմ ինչ-որ նախարարություններ նույնիսկ մարզեր տանելու խոսակցություններ կային։ Շնորհակալություն։ Այդ մեր մտածողության ձևը, որ ինչ որ հարց լուծելու բանը ճանապարհը կամ նախարարություն ստեղծելն է, կամ նախարարություն տեղափոխելն է, կամ նախարարությունը մեծացնելն է, կամ հաստիկները ավելացնելն է, ոչ թե չի։ Մենք դա անում ենք, որովհետև այն գյուղում, որտեղ ճանապարհ չկա, երիտասարդը ինչի պետք է ապրի։ Երեք մենք գտնվում ենք Կոտայքի մարզի Աղավնաձոր գյուղում, որտեղ կառավարության գրանտով համաֆինանսավորմամբ ստեղծվել է երիտասարդական կենտրոն։ Այդպիսի տասնյակ կենտրոններ են ստեղծվել Հայաստանի տարբեր մարզերում եւ դեպի այդ կենտրոն գնացող ճանապարհները նորոգվել են։ Մոտակայքում կառուցվել են մարզական հրապարակներ, խաղադաշտեր, նոր դպրոցներ, մանկապարտեզներ։ Երիտասարդը մարզում նստել սուրճ խմելու, քննարկում անելու հնարավորություն չունի։ Եվ այդ ծրագիրը իմ անձնական նախաձեռնությունն է, որ որպես մարզում ծնված մեծացած մարդ, ով գիտի, որ բանից այսպես ալկոհոլազերծ միջավայրեր, որտեղ մարդիկ ուղղակի կարող են նստել, քննարկել, չկա։ Դրա համար լոֆտի հետ համագործակցությամբ Մեղրիում, Վանաձորում, Իջևանում ստեղծվել են եւ Հրազդանում, Աղավնաձորում ասցի, Ապարանում գիտեմ, որ ստեղծվել են եւ հանրապետությունում ստեղծվում են մարզային կենտրոններ։ Այսօր ամբողջ հանրապետությունը ինտերնետ ունի, որովհետեւ երիտասարդը, որը գործունեություն է ծավալում մի խորունկ ձորում, ինքը ժամանակակից մարդը չի կարող առանց ինտերնետի։ Դրա համար այսօր ինտերնետ կա։ Հայաստանի Հանրապետության բոլոր սարերում եւ բոլոր ձորերում կա ակտիվ ուժեղ ինտերնետ։ Հայաստանի Հանրապետությունում YouTube-ը մոնետիզացված այլևս, որ այդ թվում երիտասարդները իրենց գյուղական կյանքի մասին բլոգներ վարելով կարողանան գումարներ վաստակել։ Հիմա փորձարկման շրջանա մայիսից արդեն կլինի։
այսինքն կներեք դա ումի process չի, 1000 ներողություն մեքենա վարում եք, հա։ Այսինքն դա մի process չի, որ արգելակես հետո 1000 ներողություն ռուչնոյ տորմուզը քաշես ու վերջ կանգնի։ Բայց տասնյակ տարիներով գնացած process-ը դանդաղեցնելու, կանգնեցնելու, հա, ուրիշ բան ենք անում։ Այսօր տենց էլ չի կարող, օրինակ Պաշտպան հայրենիաց ծրագիրը ինչ դերակատարում ունի։ Պաշտպան հայրենիաց ծրագրով զորակոչիկը դառնում է պայմանագրային զինծառայող, ապրում է իր տանը, իր միջավայրում եւ ստանում է 200,000, 300,000, 400,000, 500,000, 600,000, 700,000 դրամ աշխատավարձ։ Այդ ամեն ինչը դրա համար են։ Բա երիտասարդն ինչի է գալիս Երևան, որովհետև ուզում է իր երեխան նորմալ դպրոց գնա։ Այսօր բազմաթիվ մարզերում, բազմաթիվ գյուղերում կան այնպիսի դպրոցներ, որ Երևանում այդպիսի դպրոց չկա։ Երիտասարդն ինչի է գալիս Երևան, ուզում է իր երեխան մանկապարտեզում լինի, որ ինքն էլ կինն էլ աշխատելու եւ ընտանիքում ներդրում անելու հնարավորություն ունենա։ Այսօր հանրապետության մենք 500 մանկապարտեզի ծրագիրը ավարտում ենք։ Հաջորդ փուլում արդեն նախընտրական ծրագրի մեջ նշել ենք 100 մանկապարտեզ։ Ինչ ենք նշել 100 մանկապարտեզ, որովհետև մտածում ենք, որ արդեն այնքան կառուցել են, որ մոտավորապես 100-ի պահանջարկ է մնում դրանից հետո։ Չնայած պարզվի 100 չի, 150-ը 150-ը կկառուցենք, պարզվի 200-ը 200 կկառուցենք։ Բայց ամեն ինչը դրա մասին է, որ Հայաստանում туриզմի առաջին եռամսյակում Հայաստանում ներգնա տուրիստների բացարձակ պատմական ռեկորդ է գրանցվել։ Բայց դա ինչի մասին է։ Դա նրա մասին է, որ երիտասարդը իր գյուղում կարող է հնարավորություն ունի մի փոքր բիզնես դնել տուրիստական ոլորտի, туриզմը գրավիչ դարձնելու համար։ Իմ մայրենի գյուղը, ասեմ, Հաղարծին գյուղը, որ բազմաթիվ երիտասարդներ ինչ են անում։ Իրանց հին վիլիսները դզում են կամ նիվաները դզում են, փչում են, գույներով ներկում են եւ զբոսաշրջիկներին տան բարձրացնում են դիմաց սար, իջեցնում են եւ շատ ավելի մեծ գումարներ են աշխատում, քան նախկինում կարող էին անել փայտի հետ կապված կամ անտառահատման հետ կապված գործերով եւ այլն եւ այդպես շարունակ։ Երեք ես բան գյուղից Արա գյուղից նոր ավտոճանապարհով եկա հասա Բջնի։ Տասնյակ տուրիստական օբյեկտներ են նոր ձևավորվում, տասնյակ, որոնք շինարարության փուլում են, որոնց մի մասը կհասցնի այս սեզոնում բացվել, մյուս մասը չի հասցնի։ Բայց դա ինչի մասին է։ Դա երիտասարդների իրանց գյուղում ապրելու մասին է։ Ենոքավան գյուղում այսօր իմ արդեն հայրական գյուղում, Հաղարծինը մայրական կողմի գյուղն է։ Տասնյակ երիտասարդ ճանապարհը նախ գտնվում է փայլուն վիճակում, իր պատմության մեջ տենց ճանապարհ չի եղել, տասնյակ երիտասարդներ են այնտեղ աշխատում եւ ընդհակառակը այդ են դեպքն է, որ Երևանից են գնում աշխատանքի։ Օրինակ այնտեղի ռեզորտներում Երևանից հանրապետության տարբեր մարզերից աշխատող տասնյակ երիտասարդներ կան։ Եվ հետեւաբար էս էլ այն դեպքը, որ մեր ինֆորմացիաների իներցիոն է, ամբողջական չի։ Նոր հիշեցի, Ենոքավանում օրինակ տասնյակ մարդիկ կան, որ Երևանից են գնում, այնտեղ աշխատում։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Նյուզային։ Պարոն Փաշինյան, ԵԱՏՄ-ի հետ կապված, գազգնի թանկացման հետ կապված, դուք ասացիք, որ եթե թանկացնեն, պայմանավորվածության խախտում կլինի։ Ես այդպիսի բան չասեցի։ Դա ասեք ինչպես։ Ես այդպիսի բան չասեցի։ Ես ասացի, որ ես այդ հարցը չեմ քննարկում, որովհետև մենք ունենք երկարաժամկետ պայմանագիր։ Երկարաժամկետ պայմանագրի խախտում կլինի, եթե այս բանին գազի գինը բարձրանա։ Ես ասացի, ես տենց սցենար չեմ քննարկում։ Ես ուրիշ բան ասացի, խնդրում եմ, ես ասացի, ո՞նց կարանք մենք խոսենք այն կանխավարկածում, որ բոլոր պայմանագրերը խախտելու են։ Ես այդ կանխավարկածով չեմ առաջնորդվում։ ԵԱՏՄ այս երկընտրանքի հետ կապված ինչը պետք է վճռորոշ լինի, պարոն Փաշինյան, որ դուք որոշեք, որ մենք կամ ԵԱՏՄ-ում ենք մնում, կամ գնում ենք ԵՄ, որովհետև դուք ասում եք դեռ ժամանակ ունեմ, բայց Ռուսաստանի նախագահի հայտարարությունը հենց դրա մասին էր, որ դուք պետք է ընտրեք։
Հիմա մեզ համար ո՞րն է վճռորոշ էական լինելու, ինչով ենք մենք առաջնորդվելու այստեղ կամ այնտեղ մնալու հետ կապված։ Երկրորդ, դուք արդյոք համաձայն եք, որ Հայաստանը Ադրբեջանի անվտանգության երաշխավորն է այնպես, ինչպես Ադրբեջանն է Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Այս միտքը ազգային ժողովի նախագահին է։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, դուք եք համաձայն դրա հետ։ Եվ հիմնական հարցը, պարոն Փաշինյան, օրերս ձեր թիմակիցը Հայկ Սարգսյանը իր նախագծի քննարկման ժամանակ, երբ որ տապալվեց, նա ասաց, որ խմբակցությունում քննարկում է եղել եւ թիմակիցները նրան ասել են, որ իր բառերով եմ, մեջբերում եմ, բրեքս վարչապետ ես բերում, այսինքն ձեզանով են վախեցնում ձեր թիմակիցներին, այդ վախի հետ կապված, որ ասում եք, փաստորեն կա միտեղ, որտեղ ձեզանով վախեցնում են ձեր թիմակիցները մեկը մյուսին։ Եվ ընդհանուր առմամբ Հայկ Սարգսյանի հայտարարությունները բանակի հետ կապված ձեր թիմակիցն է դա ասում, ոչ թե ընդդիմադիր, ոչ թե լրատվամիջոցներ, այլ հենց ձեր թիմակիցը, որը պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի անդամ է։ Բանակի հետ կապված բազմաթիվ մեղադրանքներ հնչեցրեց։ Հիմա խնդրում եմ դուք եւ վախենալու մասով եւ ինչու բանակը այս վիճակում է ըստ ձեր թիմակցի հայտարարությունների։ Ուրեմն մենք տասնյակ հանդիպումներ ենք ունեցել մարզերում եւ քաղաքներում, գյուղերում եւ ես մարդկանց հետ շփվելիս ստիպված եմ եղել տասնյակ անգամներ հրավիրել, որովհետեւ պարոն Պապիկյանն էլ իր հերթին է շփումներ ունենում պարոն Պապիկյանին, որովհետև տասնյակ, եթե չասեմ հիմա թիվը չխառնեմ, մարդիկ ինձ մոտեցել են, որպեսզի շնորհակալություն հայտնեն բանակում տիրող իրավիճակի եւ բարեփոխումների համար։ Ես Պապիկյանին հրավիրել եմ, որպեսզի այդ մարդիկ նախարարին հայտնեն այդ շնորհակալությունը, իհարկե կառավարությունն է առաջնորդում, բայց գործողությունները իրականացնում է նախարարը եւ պիտի արձանագրեմ, որ Հայաստանի բանակը եւ սննդի, եւ հագուստի, եւ սպառազինության, եւ բարոյահոգեբանական վիճակի, եւ պաշտպանունակության առումով երբեք այսպիսի լավ վիճակում չի եղել։ Մնացածը ով ինչ քաղաքական նկատառումով կասի, ինձ համար կարևոր են զինվորները, նրանց ծնողները եւ նրանց ծնողների արձագանքը։ Բայց դա չի նշանակում, որ բանակում խնդիրներ չկան։ Աշխարհում տենց բանակ չկա, որտեղ խնդրեմ չկա։ Աշխարհում տենց երկիր չկա, որտեղ խնդիրներ չկա։ Բայց Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը եւ կառավարությունը, պաշտպանության նախարարությունը ընդունել է բանակի կերպափոխման տեսլականը, եւ այդ տեսլականը ռազմավարությունը հայեցակարգը քայլ-քայլ իրականացվում է եւ իրագործվում է։ Այն մնացած հայտարարություններին ես անդրադառնալու կարիք չեմ տեսնում, որովհետև երբ որ փորձում եմ հայտարարությունների շուրջ պարզաբանումներ ստանալ, պարզվում է այդ հայտարարությունները հնչել են, ինչ որ բան սխալ են հասկացել, հետո պարզվել է, որ ինչ որ բան նեն չի, հետո պարզվել է, որ իրականում ինչ որ ասվել է տենց չի, այլ բան, որ մարդիկ ովքեր հայտարարություն են անում, հետո պարզվում է, որ այդ հայտարարությունը սխալ փաստերի վրա է հիմնված լինեն, պետք է ունենան նույնքան քաղաքական կամք կանգնելու ասելու ժողովուրդ ջան, գիտեք ինչ, այդ փաստը, որի մասին ես խոսում եմ, պարզվեց, որ դա այդքան էլ այդպես չի։ Եթե այդպես է, խոստովանենք, որ այդպես է, եթե այդպես չի, խոստովանենք եւ որ այդպես չի։ Եվ ելի եմ ասում, կարող են նաեւ լինել ընդհանրապես խնդիրներ կան, շատ կան խնդիրներ։ Բոլոր ոլորտներում էլ կան խնդիրներ։ Այդ խնդիրները լուծվում են, բայց ելի եմ ասում, մի խնդրեմ լուծում ես, դա նշանակում է պետք է պատրաստ լինես 3 խնդրի հայտ գալու։ Եվ դա բնականon process է, դա զարգացման process է, եւ դուք ինչ է բանակը կտեսնեք, համոզված եմ մայիսի 28-ին եւ ձեր գնահատականները կտաք։ Ինչ է տեղի ունեցել բանակում։ Ինչ է փոխվել բանակում։ Փոխվել է թե չի փոխվել։ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ կապված ես ասել եմ, որ անվտանգության ամենահուսալի երաշխիքը խաղաղությունն է։ Դա այդպես է թե Ադրբեջանի, թե Հայաստանի, թե Վրաստանի եւ բոլոր երկրների համար իմ կարծիքով, չնայած դա իմ իրավասությունը չի եւ ես իմ չեմ կարող իրավունք վերապահել, բայց ինձ թվում է հիմա ինչն է առանձնահատկությունը, որ տարածաշրջանային անվտանգության որոշակի ընկալում կարող է ձևավորվել, ինչը իմ կարծիքով լավ է,
որովհետև առանձին վերցրած երկրում անվտանգություն չի լինում։ Եվ անվտանգությունը իհարկե պետք է ամեն երկիր ունենա իր ներքին համակարգերը, իր անվտանգության համակարգերը, բայց ինչքան լայն է անվտանգության այդ ընկալում, այնքան ավելի լավ։ Հիմա ենթադրենք Հայաստանի եւ Ադրբեջանի համար խաղաղությունը անվտանգության երաշխիք է, թե երաշխիք չի։ Իհարկե երաշխիք է։ Այդ խաղաղությունը ում միջև է կնքվել։ Հայաստանի եւ Ադրբեջանի։ Իրանք ում համար են այդ խաղաղությունը կնքել։ Իրանք իրանց համար, բայց իրանք իրանց համար կնքելով նշանակում է որոշակի անվտանգության լծակ են ստեղծել նաև դիմացինի համար։ ԵԱՏՄ ասիկ որն է այն պահը, որ ես պետքա որոշեմ։ Ես որոշել եմ եւ իմ որոշման մասին հայտարարել եմ, որ քանի դա համատեղելի է, մենք կհամատեղենք։ Ոչ մեկ չի ասել, չէ, համատեղելի չի։ Կամ եթե որևէ մեկը ասում է, չէ, համատեղելի չի, փաստն է նա, որ համատեղելի է։ Հիմա այսօրվա իրականությունը եւ նախորդող շրջանի իրականությունը դրա մասին է, որ համատեղելի է, որովհետեւ մենք ես ասում եմ, որ դուք հարցրեք ես որն է լինելու կետը, որ ես որոշել եմ արդեն եւ որոշումս հայտարարել եմ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Ես որոշել եմ, ես որոշումս հայտարարել եմ, հրապարակել եմ, գաղտնիք չի, տասնյակ անգամներ։ Մեր հաջորդ հարցը Անոր Հոյեն։ Պարոն Փաշինյան, ձեր Արտուշ կողմից վրաերթի ենթարկված հղի կնոջ դեպքում մեղադրյալ կա, մեղավոր կա Արամ Նավասարդյանը, որը մինչ օրս ոչ մի օր բանտում չի հայտնվել, ոչ մի օր պատասխանատվության չի ենթարկվել։ Սուրբ Հանա եկեղեցում ձեր մասնակցությամբ միջադեպի դեպքում տուժող չկա, բայց դպրոցական տղան, որն ունի առողջական խնդիրներ, հիմա կալանավայրում է։ Ինչու է ձեր օրոք ժողովրդավարության բաստիոնում Հայաստանում արդարադատությունը ընտրովի եւ պարոն Փաշինյան, դուք ասում եք, որ եթե դուք վարչապետ չընտրվեք, մենք լրագրողներս 4 ժամ հետո մնալու ենք անգործ, հայտնվելու ենք ֆայլաբազարում։ Իսկ մտածել եք, եթե դուք վարչապետ չընտրվեք, դուք ուր եք հայտնվելու, ձեր ընդդիմախոսներն օրինակ ասում են բանտում, նման հեռանկար պատկերացնում եք։ Գիտեք, ես իմ կյանքում բոլոր հնարավոր տեղերում եղել եմ, այնպես որ ինձ ոչ մի բանով չեք զարմացնի։ Ես գործազուրկել եմ եղել, բանտումել եմ եղել, Հայաստանի Հանրապետությունում չգիտեմ քանի քրեակատարական հիմնարկ կա, որ հիմա ուզենամ հաշվեմ, բայց ես ոնց որ թե առնվազն 4-5 քրեակատարական հիմնարկում եղել եմ։ Այսինքն նկատի ունեմ կյանքում տենց իրավիճակներ շատ քիչ կան, որում ես չեմ եղել, այնպես որ որևէ մեկը ինձ դրանով, այդ խոսույթներով չի զարմացնի, այստեղ առանձնահատկությունն է նա, որ ես մի բանի մասին խոսելիս գիտեմ ինչի մասին եմ խոսում, իսկ բազմաթիվ մարդիկ այդ նույն բանի մասին խոսելիս չգիտեն ինչի մասին են խոսում, որովհետև իրանք այդ բաները տեսել են կինոյում, գրքում չեն տեսել, որովհետև գիրք չեն կարդացել եւ պատմել են իրանց։ Իսկ ես ինչի մասին խոսում եմ, գիտեմ ինչի մասին եմ խոսում։ Արդարադատության մասին, գիտեք, արդարադատության ոլորտում մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, այնպես չի, որ մենք երջանիկ ենք Հայաստանում արդարադատության վիճակով, բայց դա չի նշանակում, որ ես ձեր նշած դեպքերը գնահատում եմ կամ պիտի գնահատեմ նույն կերպ, ինչպես դուք եք գնահատում, յուրաքանչյուրը ազատ է անել եւ ունենալ իր գնահատականը, արդարադատության համակարգն էլ պետք է գործի իր ավասության շրջանակներում։ Մենք էլ պիտի բարեփոխումներ արդարադատության ոլորտի որպես դրա իրավասությունը ունեցող ինստիտուտներ շարունակենք այնքան ժամանակ, մինչև մենք ավելի լավ, ավելի լուրջ եւ ավելի ամբողջական վերաբերվենք արդարադատությանը։ Շնորհակալություն։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Հաջորդ հարցը հրապարակորը։
Պարոն Փաշինյան, քաղաքական այն ուժերը, որոնք հայտ են ներկայացրել մասնակցելու խորհրդարանական ընտրություններին, այդ ուժերին դուք ձեր թիմակիցները հատկապես վերջի շրջանում պարբերաբար թիրախավորում եք։ Հիմա դուք ինչ եք ուզում, որևէ ուժ չմասնակցի այդ ընտրություններին կամ օրինակ կարող եք ասել, թվարկել, որ ուժերը մասնակցեն, որոնց մասնակցությունը ձեզ չի վրդովվեցնի կամ որոնց հարգանքով դուք կվերաբերվեք։ Քաղաքականությունը ընդհանրապես հատկապես ժողովրդավարական երկրներում եւ հատկապես ընտրական շրջանում նրա մասին է, որ քեզ թիրախավորում են, դու ես թիրախավորում, հետո քեզ են թիրախավորում, հետո դու ես թիրախավորում, այսինքն բայց հակառակն էլ ասենք, այսինքն մեզ թիրախավորեն, մենք չթիրախավորենք, դա քաղաքական գործընթաց է։ Ես բոլոր ուժերին էլ վերաբերվում եմ հարգանքով, ժողովրդավարությանը վերաբերվում եմ հարգանքով եւ հիմնականում հարգանքի չափաբաժինը նաեւ որոշակի կապ ունի նրա հետ, թե ինչքանով են իրենք հարգալից, որովհետեւ դա հաղորդակից անոթի տրամաբանություն է, մենք վակուումում չենք կարող ապրել։ Այսինքն ինչքան կլինեն հարգալից, այնքան կստանան հարգանք, ինչքան կլինեն անհարգալից, այնքան կստանան անհարգալից պատասխան, իհարկե շատ ավելի պակաս անհարգալից, քան նրանք ցուցաբերում։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ինչքան մոտենում են ընտրությունները, այդքան ձեր նկատի ունեմ նաև ձեր անձնապես եւ ձեր ղեկավարած ուժի եւ մյուսների միջև հերակա բանավեճերը շարունակվում են եւ դրա ֆոնին նաև ընտրական օրենսգրքում կատարված փոփոխությունը, որով արգելվում է անուններ, անձնանուններ օգտագործելը, կուսակցությունների եւ դաշինքների, մասնավորապես Սամվել Կարապետյանի թիմը մեկնաբանում է, որ դուք եթե նախկինում վախենում եք նրա նկարից, հիմա վախենում եք նրա անուն ազգանունից եւ դրանով էր պայմանավորված հապճեպ որոշում կայացնել ընտրական օրենսգրքի փոփոխություններ իրականացնելը։ Ես ձեր մեկնաբանությունը կխնդրեի այս առումով։ Երկրորդը, եթե ճիշտ եմ հիշում, եկեղեցու բարենորոգման խորհուրդ կար, երբ է վերջին անգամ այդ խորհուրդը նիստ իրականացրել, ինչ փուլում է եկեղեցին բարենորոգելու ձեր ծրագիրը եւ շատ կարճ Դիանա Գասպարյան, եթե չեմ սխալվում, Էջմիածնի քաղաքապետը շարունակում է մնալ ձեր թիմակիցը, որովհետեւ նա իր դեմ հարուցված քրեական գործը մեղադրանքը համարում է շոու։ Եթե ընդդիմադիրներն անեին, գուցե դա հասկանալին էր, բայց ձեր թիմակիցն էլ անգամ դա որակում է շոու։ Շնորհակալություն։ Տեսեք, շատ լավ օրինակ վերեցիք նախորդ օրինակի հիման վրա, որովհետև երբ որ խոսվում է ընտրովի արդարադատության մասին, այդ ձեր ասած օրինակը ցույց է տալիս, որ արդարադատությունը Հայաստանում աշխատում է եւ կառավարող կուսակցության ներկայացուցիչների հանդեպ եւ այլ անձանց հանդեպ։ Ես շատ լինում է, որ նաև մեր քաղաքական թիմի ներկայացուցիչները կամ մեզ հետ աֆիլացվող մարդիկ որ անում են հայտարարություններ եւ այդ հայտարարությունները այսպես դառնում են քննարկման եւ շարժման առարկա, ասենք որ ես առիթ լինում է, ասում եմ, իսկ ինչու հարգելի գործընկերներ, դուք այդ հայտարարությունները տենց վրթովված իբր արդարության եւ անելիս չեք ասում, որ ձեր շրջապատի այսինչ մարդը վերջերս դատապարտվել է այսինչ հոդվածով, այն մյուսը նկատմամբ քրեական գործ է հարուցվել այսինչ հոդվածով եւ այլն եւ այդպես շարունակ, որովհետեւ հա լինում է, որ մարդկանց երբեմն թվում է, որ իրանք ԿՊ-ի անդամ են, իրանք ինդուլգենցիա ունեն, ոչ 2018 թվականից սկսած արդարադատությունը նույն կերպ մի մասն է անդիմադիր է դարձել, տեսել եք։ Ասենք հոդվածը չգիտեմ ինչա, բայց բովանդակությունը կաշառք բանի, եթե չեմ սխալվում, ինչ որ ապրանք ներմուծել արտահանելու, բայց ձեր երազած կառավարող ուժը էտա, հա, որ ԿՊ-ից է, ուրեմն պետքա հիմել բան ամբիոններից դոշ են ծեծում։ Ինչ են դոշ ծեծում, որովհետև դատվում են։ Ոչ թե դատվում են, որովհետև ընդդիմադիր դարձան, այլ ընդդիմադիր դարձան, որովհետև դատվում են։ Երբ որ իրանք սկսեցին դատվել, այդ ժամանակ իրանք ընդդիմադիր չէին։ Իրանք երդվում էին որոշ անուններով, բայց հենց որ հույս ունենալով, որ այդ երդվելը իրանք իդուլկեցա, իրանք կարան կաշառք վերցնեն, իրանք կարան, չգիտեմ, ոչխարի արտահանում անեն ներմուծեն
կամ արտահանվեն ներմուծեն, չգիտեմ։ Ոչ, այդպես չի։ Ինչ եկեղեցու խորհուրդը մշտական կապի մեջ է եւ մշտապես աշխատում է եւ զարգացումն են, որ այդ օրակարգը, ինչպես տեսել եք, հույս ունեմ, տեղա գտել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում։ Եվ մենք դա նաև շատ կարծում եմ արդար եւ ճիշտ է, որ մենք այդ հարցն էլ ժողովրդի դատին ենք հանձնում եւ այդտեղ էլ ընտրությունները ունենալու են շատ կոնկրետ հետևանքներ։ Ինչ վերաբերում է վախենալուն, դե ես ասեցի ինչից եմ վախենում։ Ասել եմ արդեն, չէ, ինչից եմ վախենում, նոր էլ ասեցի ինչից եմ վախենում։ Իրոք շատ վախենում եմ։ Ու այդ կոչերին չեմ կարողանում արձագանքել եւ տենց էլ գրել է, ախր վախենում եմ։ Ես ճիշտն ասած չեմ կարող ասել ինքը ֆորմալ կուսակցության անդամ է թե չէ, այս բան պատրաստ չեմ։ Համեն դեպս ներգրաված չի որևէ ձևով, որևէ աշխատանք։ Հարցերը չավարտվեցին։ Մի հարց էլ տվեք, կպատը մի րոպե 57 վայրկյան կա։ Պարոն վարչապետ, դուք խոսեցիք խաղաղության համատեքստում Հայաստան-Ադրբեջան, եթե կարելի ասել փոխըմբռնման մասին, բայց Եվրամիության Եվրոպական քաղաքական համաժողովին Ադրբեջանի նախագահը չի մասնակցում, նաև նախատեսված չէ պատվիրակության այց, արդյոք սա մտահոգիչ չէ, եթե հաշվի առնենք, որ վերջին շրջանում Հայաստան-Ադրբեջան շփումները բավականին կարծես դանդաղել են, օրինակ սահմանազատման հանձնաժողովների հանդիպում, շփում տևական ժամանակ տեղի չի ունեցել։ Սահմանազատման հանձնաժողովները ըստ էության մշտապես աշխատում են, ես դրա մասին ասել եմ, որովհետև աշխատանքը պարտադիր չի առերես տեղի ունենա, եւ նաեւ որոշակի այդ աշխատանքից բխող, երբ որ հանդիպման անհրաժեշտություն լինի, կլինի նաեւ հանդիպում։ Ինչ վերաբերում է ձեր հարցին մտահոգիչ է, թե մտահոգիչ չի, էլ եմ ասում, էս էլ են դեպքնա կներեք, որն է չի, որ արգելակը սեղմեցիր, վերջ։ Վերջ եկեք ժողովուրդ ջան, արձանագրենք, որ մենք արդեն մոտ 40-ամյա թշնամանքի մասին ենք խոսում։ Այսինքն այդ 40-ամյա թշնամանքը տենց բան է, որ ասենք անջատիցը անջատեցինք եւ վերջ։ Դա process է, որը պետքա գնա։ Ես հիմի վստահ չեմ, որ այս տարի բանում Բաքվում լներ եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովը, այսինքն նախորդիվ կոպ կար, ես չգնացի։ Եվ Ադրբեջանից նույն կերպ հայտարարություններ հնչեցին, բարձոք սա մտահոգիչ չի, որ եւ այլն այս խաղաղության միջավայրում տեղի նկատի ունեմ, դա process է, դա մի գործողությունով։ Շնորհակալություն։ Երկու գործընկերոջ հարց մնաց, հաջորդին կսկսենք իրենցից։ Շատ